Ամունդին առաջի տեղը ունի Եվրոպայի առաջի asset manager-ն է եւ աշխարհի top 10-ի մեջ ենք։ Պարտադիր կուտակային կենսաթոշակային ֆոնդերի կառավարիչ Ամունդի Ակբան հենց այսպես է ամփոփել 2025-ը։ Դեկտեմբերի դրությամբ Հայաստանում ընկերության կառավարման ներքո են շուրջ 558 հազար անձի մոտ 750 միլիարդ դրամ ակտիվներ։ Տարին բավականին նպաստավոր էր, քանի որ եւ մեր հայաստանյան ակտիվները եւ արտասահմանյան ակտիվները բավականին լավ վարքագիծ ունեցան գների աճի առումով եւ տարին փակեցինք 10-12% եկամտաբերության շրջանակում, պահպանողական ֆոնդի դեպքում դրանք 12% են։ Սա պետք է կարևորել նաև ռիսկերի կառավարման պատշաճ մակարդակի պայմաններում, այսինքն տատանողականության պատշաճ կառավարման մակարդակում ենք այս արդյունքը ունեցել եւ լինելով միևնույն ժամանակ բավականին սելեկտիվ այն ընկերությունների եւ գործիքների առումով, որտեղ մենք ներդրում ենք կատարում, սա բավականին բարձր ցուցանիշ է։ Այսպիսով, Հայաստանի պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի առաջատար ակտիվների կառավարիչն ընդլայնում է հնարավորությունները կենսաթոշակային շահառուների համար, տարեցտարի ավելացնելով ֆոնդերի եկամտաբերությունը, գրանցելով երկարաժամկետ արդյունքներ, մեծացնելով համագործակցության շրջանակն ու ընդլայնելով տեղական ներդրումները։ Օրենսդրական փոփոխությունների արդյունքում կենսաթոշակային ֆոնդերը այժմ հնարավորություն ունեն ուղիղ ներդրում կատարելու տնտեսության իրական հատվածում եւ հետևելով այդ փոփոխություններին ընկերությունները էլ ավելի հզորացրեց, զարգացրեց իր ներքին կարողությունները, որպեսզի ունենա գործիքակազմ, հնարավորություններ, կարողություններ Հայաստանում այդ փորձը տեղայնացնելու։ Տարին կարևոր էր, որովհետև ունեցանք ոչ ֆինանսական ոլորտի թողարկումներ, արտարժույթի հեջավորման հնարավորությունները մեր ֆոնդում ավելացրեցինք։ Միջազգային լավագույն փորձը կենսաթոշակային ֆոնդերի հայ մասնակիցներին հասանելի դարձնելու առաքելությամբ Ամունդի Ակբան նպատակ ունի իր գործունեությամբ խթանել կապիտալի շուկայի զարգացումը, ստեղծել նոր ներդրումային հնարավորություններ կենսաթոշակային ֆոնդերի համար եւ նպաստել Հայաստանի տնտեսության երկարաժամկետ աճին։